Ապա մարդը նախ երկար ընթացված որոշման հասնում։ Ըստ էության ԿՀ-ն որոշեց մերժել մեր դիմումը, որով մենք պահանջում էինք դադարեցնել իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության դիտորդական հավատարմագիրը, ԿՀ-ն կարող էր դադարեցնել գոնե միայն Դանիել Իոնիսյանի հավատարմագիրը, բայց դա էլ չարեց, սակայն ԿՀ-ն որոշել է, որ պետք է անկախ դիտորդ դաշինքը, որի մեջ մտնում է Դանիել Իոնիսյանի կազմակերպությունով, հեռացնի իմ վերաբերյալ արված գրառումները եւ հայտարարությունները։ Այնտեղ կա մի հատ տեսանյութ, մի հատ գրառում, բնականաբար դրանք տարածվել են տարբեր տեղերում, արդեն շատ դժվար է վերականգնել մեր իրավունքները, բայց ԿՀ-ն որոշեց, որ պետք է Դանիել Իոնիսյանը հեռացնի։ Սա նշանակում է, որ ըստ էության կենտրոնական ընտրական հանձնաժողովը ճանաչել է, որ տեղի ունեցել խախտում մեր նկատմամբ, քննարկել են, որ երևի ենթադրում են, որ մեր պահանջը շատ խիստ է, որպեսզի դադարեցվի հավատարմագիրը, բայց այն, որ մեր իրավունքները խախտվել են, դա ճանաչված է։ Հիմա ուղղակի իմ համար հարցն այն էր, որ արդյոք կենտրոնական ընտրական հանձնաժողովը հիմա հետևելու է, որ տեսնի իրենք հեռացնում են թե ոչ։ Եվ եթե չհեռացնեն, ինչ է լինելու։ Ես ուզում եմ ասել, որ եթե չհեռացնեն, մենք բնականաբար շարունակելու ենք, մենք 3 օր ժամանակ ունենք եւ ԿՀ-ն էլ պետք է որ հետևի, որ մեր իրավունքները վերականգնվեն։ Այսինքն մեր նկատմամբ սուտ, քարոզչություն, հակաքարոզչություն անելը, ստեր տարածելը, կանխակալ դիրքորոշում ունենալը, վերջին հաշվով խոսքը գնում է ԿՀ-ի կողմից հավատարմագրված դիտորդական առաքելության մասին։ Մեզ օրական ով ասես քննադատում է, մենք չենք գնում դատի տալիս, չէ՞, բայց մարդը կոնկրետ հավատարմագրված է եւ կոնկրետ մեր դեմ հակաքարոզչություն է իրականացնում։ Ես ուզում եմ տարանջատել, կոնկրետ մեր դեմ է հակաքարոզչություն իրականացնում։ Թող ոչ մի ուժ չասի, որ իրանց կոնկրետ մեր դեմ։ Ինչու, որովհետեւ ասեմ ես ձեզ, ուրիշ ուժերի խախտումների վերաբերյալ իրենք հաղորդումներ են ներկայացնում։ Այդ հաղորդումները քննվում են գլխավոր դատախազությունում, քննչական կոմիտեում, հակակոռուպցիոն կոմիտեում, չգիտեմ, դատի կտան դատարանում, քանի որ մեր վերաբերյալ ոչ մի բան չեն գտնում իրանք, սակայն ուզում են ամեն ինչ անեն, որ մեզ վնաս տան, մեր դեմ իրականացում են այդ հակաքարոզչությունը, որովհետև մինչև դու բողոքարկ ես բանման ընտրական օրերն անցնում է, փորձում են ընտրողի կարծիքի վրա ազդել, այդ ճանապարհով հետո կարող է ընտրություններից հետո իրանք դատեր պարտվեն, պարտվի որ իրանք ամեն ինչ սուտ են ասում բնականաբար չէ, բայց վերջ ընտրություններն ավարտված են։ Ստեղ է աբսուրդը, որ մենք պետք է արագ ակցիա, այսինքն արագ գործողություն, սանկցիան պետք է արագ կիրառել։ Եվ ես հիմա ակնկալում եմ, հիմա ժամը գնաց, ակնկալում եմ, որ Դանիել Իոնիսյանը հեռացնի այդ հայտարարությունները, որից հետո բնականաբար մենք մի անելիքներ կանենք։ Պարոն Մարկյան, այսինքն եթե չհեռացնի, այսինքն եթե հեռացնի, դուք էլ չեք դիմի վարչական դատարանից որոշումը բողոքել։ Եթե հեռացնի, մենք բավարարված կլինենք, որովհետև կներեք, մյուս կողմից մենք հիմա քարոզարշավ անելու փոխարեն բան ենք ԿՀ-ում քննում ենք այս հարցը, որովհետև մյուս կողմից էլ լավ ոնց անենք, որ ժողովուրդը տեսնի, որ իրենք են սխալ, ոչ թե մենք։ Գոնե այս ճանապարհով ժողովուրդը տեսնում է հիմա։ Մենք նպատակ չունենք որևէ հասարակական կազմակերպության, որևէ դիտորդական առաքելության վնաս հասցնել։ Մեր նպատակը հետևյալն է, թե այդ առաքելության մեջ կոնկրետ կա անձ, որը զբաղված է քարոզչությամբ կամ հակաքարոզչությամբ, որ իրավունք չունի, այդ անձը պետք է պատժվի։ Հիմա ԿՀ-ն որոշել է, որ խիստ է մեր պահանջած պատիժը, բայց մտածում է, որ նաև մեր իրավունքները պետք է վերականգնվի, ասում է հեռացրեք։ Հիմա սպասենք, թող հեռացնենք, կորոշենք։ Որտեվ քարոզչության ինչ է մնացել։ Այսօր մայիսի 30-ն է, վաղը 31 մենք Գյումրիում ենք քարոզչության, մյուս օրերին էլի քարոզչությունը ավելի ինտենսիվ քարոզչության փուլ ենք մտնում։ Ինչ անենք հիմա թողնենք, ընկնենք Դանիելով զբաղվենք։ Էսա խնդիր է, որ նաև սա կարևոր քննարկում է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները տեսնեն, թե այն բոլոր մոտեցումները, որ իրենք ներկայացնում են, ինչքանով են դրանք խոցելի, ինչքանով են լինում դրանք չհիմնավորված, որ երբ որ պահը գալիս է, որ պետք է պատասխան տաս, ինձ մնում է մի բան, կրուտիտ լինել։ Գալ ասել, բա ես զարմացել եմ, կարող է մեկը Էլվիս Պրեսլի ավտով ստեղով անցնել։ Դա Էլվիս Պրեսլին ինչ կապ ունի։ Հարց են տվել, հարցին պատասխանի։ Ֆակտում ես արել կամ ընդունի կամ ասա չեմ ընդունի։ Բայց պարոն Մարկյան, Էլվիս Պրեսլի։ ԿՀ-ի ներկայացուցիչի
խոսքից էլ նաև հասկանալի դարձավ, որ Դանիել Իոաննիսյանը չի զղջացել։ Այո, երեկվա քննարկման ժամանակ ես ասացի, բացարձակ ցինիզմ էր, դա բացարձակ ցինիզմ էր, պահվածքը զարման կարտահայտելու վերաբերյալ եւ դրան գումարած նաեւ այսօրվա իրենց չգալու։ Այս սա իրանց վերաբերմունքը կենտրոնական ընտրական հանձնարարողի նկատմամբ։ Հիմա թող կայան անդամները իրենք գնահատեն, ինչ ասեմ։ Այսինքն նաև դրանից ելնելով չկա մտավախություն, որ գուցե ոչ էլ հեռացնի։ Կա մտավախություն, որ չհեռացնի բնականաբար պատժելու ենք ուրիշ մեթոդներով։ Դիմելու ենք դատարան, ուրիշ մարմիններ ենք դիմելու։ Հասկանում եք, խնդիրն այստեղ այն է, որ ժողովուրդը իմանա, թե ովքեր են այսպես կոչված անաչառ անկախ դիտորդները։ Մենք բազմիցս մեր կարծիքը արտահայտել ենք այս մարդկանց մասին։ Բայց հիմա խախտումը տեղի է ունեցել, ես ինչ եմ արել, մի անգամից չեմ դիմել ԿՀ։ Ես դիմել եմ իրեն, ասել եմ ջանքեր գործադրի, հերքիր, որևէ հայտարարություն արա, ասա ափսոսանք եմ հայտնում սրա առիթով։ Մի բան ասա, ասնենք առաջ, որովհետև մենք քո ժամանակը չունենք, մենք քո հավեսը չունենք։ Մենք գիտենք դու ով ես։ Մեր համար նոր բացահայտելու բան չկա։ Մարդը բացարձակ ցինիզմով շարունակում է պնդել, բայց միևնույն ժամանակ գնում ուրիշ կուսակցության վերաբերյալ, իր տարածած տեղեկությունների վերաբերյալ սկսում է հետ պտտել է տանիվը, որ բայ բանը, մենք պարզեցինք այդ ճիշտ էր։ Այդ ոնց է լինում։ Պնդում եմ, հրահանգը հակաքարոզչության միայն մեր դեմ է։ Երեք էլ Բաքվից քիչ առաջ վերադարձած, օրեր առաջ Բաքվից վերադարձած մարդը, որը Հիկմետ Հաջիևի տրանսլյատորն է Հայաստանում, ուերսներ գրող տանողը, հարցակվել էր մեր վրա մի հատ մեծ բանը, լայվ եթերեր է դերալ։ Եվ դրանք բոլոր գործընկերներ են, պրոստը ուղղակի մեկը դիտորդ է, կարող ենք բողոքել այստեղ։ Մյուսը դիտորդ չի, այդ ձևի է շարունակում։ Ուրիշ մարդիկ էլ երեք մեր իրավունքների խախտումը, ես ասում եմ, այն շարունակական խախտում է։ Իրավունքի գիտության մեջ գոյություն ունի շարունակական խախտման տեսություն։ Իրանք ինչ են անում, այսինքն ոչ թե մեր իրավունքը մի հատ խախտվել է դիմել են, շարունակվում է խախտվել։ Եվ այն մարմինը, որ պետք է մեզ պաշտպանի, ԿՀ-ն է։ Ես ինչի ասեցի, որ ձեր հեղինակությունը դնելու եք վտանգի տակ այսօրվա որոշումը, որովհետև ընտրություններ է, չէ՞, սա բողոքներ են լինելու, վերահաշկարկալի, հազար հարց է բացվել։ Հիմա պետք է այստեղ իրանք օբյեկտիվ սանկցիա կիրառեին, որ ապագա ես կարծում եմ, որ պետք է իրենք առնվազն Դանիել Իոաննիսյանին զրկեին հավատարմագրից։ Լավ, մտածում են, որ իրազեկ քաղաքացիների միավորումը, մի ամբողջ միավորմանը զրկել է ավելի բացառիկ միջոցով։ Մի ֆիզանց, մի դիտորդին պետք է զրկեին։ Բայց երևի ԿՀ-ում էլ մտածել են, որ հիմա իրան զրկեն հավատարմագրումից, ռուպերը վերցնելու է սկսելու ավելի քարոզչությամբ զբաղվել։ Գոնե sense կաշկանդված է, գոնե sense զսպված լինի, չգիտեմ ինչ է։ Չեմ կարող մեկնաբանել այս մասը։ Այո, հենց միայն մեր։ Միտումը հետևյալն է, ընտրությունների որի օր տորն է քարոզ արշավի։ 23-րդ օրն է, այս ակցիան սկսել է մեր դեմ 2 շաբաթ անց։ Իրենք ի սկզբանե մտածել են, որ մենք խորհրդարանի անցողիկ շեմը չենք հաղթահարելու, անիմաստ է մեզանով զբաղվելը։ Երբ որ տեսել են, որ արդեն մենք հաղթահարել ենք այդ շեմը, այսինքն եղած ուսումնասիրություններ ունեն, չէ՞, Նիկոլ Փաշինյանի սեղանին դրված են։ Տեսել են, որ մենք անցնում ենք, սկսել են այս ակցիաները։ Հիմա ինչքան մոտենանք, ինչքան մեր էլեկտորալ կշիռը մեծանա, այնքան մեր վրա հարձակումները ուժեղանալու են։ Դուք ուրիշ բաների ես սպասեք։ Շնորհակալ եմ։